որ նրանք ովքեր դեմ են սահմանադրության փոփոխությանը, իրենց արտահայտությունների մեջ երկրի ժողովրդի համդեպ ցավի եւ այսպես ասած հոգատարության զգացումի չի որ դեմ են, այլ պարզապես երևում է ուղղակի նրանց ներկայացնելուց մոտեցումներից երևում է, որ նրանք իրենց համար անհրաժեշտ բաներ էին մտածել այս սահմանադրության և այս կառավարման ձևի մեջ, իրենց անհրաժեշտ բաները հնարավոր է, որ փուլ են գալիս, այսինքն իրենց խնդերի, իրենց խմբակայինի ժայլի և այլն և այլն, այո, և դա մի տեսակ ես չգիտեմ իսկապես փուլ են գալիս, թե փուլ չեն գալիս, բայց ամենայն դեպս մտահոգությունը դա է, ոչ թե ժողովրդի ճակատագիրը, երկրի ճակատագիրը, հարցեր, որոնք կարևորագույն են, ես բոլոր ինչ եմ ասում, կան իսկապես մտահոգ մարդիկ ընդդիմության, այսինքն թեմ գինովների մեջ, մտահոգ մարդիկ կան, մտահոգ անձեր կան և այլն և այլն, բայց նրանց այսպես դեմ լինելու հանգամանքը լավ չեմ ասում։